2021 թվականի հոկտեմբերի 17-ին կայացած տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների քվեարկության արդյունքների վերահաշվարկի մասին կենտրոնական ընտրական հանձնաժողովը թվով 7 դիմում է ստացել Տաթև և Գորից համայնքների ընտրատեղամասերում։ Տարածքային ընտրական հանձնաժողովը որոշում է կայացրել նաև սեփական նախաձեռնությամբ իրականացնել վերահաշվարկ Տաթևի և Տեղի որոշ տեղամասերում։ Փելասարի այդ հատվածում դիրք չեն ունեցել, սակայն այն 2 օր առաջ ամբողջովին անցել է ադրբեջանցիների վերահսկողության տակ։ Այս մասին Արդելեյեմի հետ զրույցում ասել է Կապանի քաղաքապետ Գևորգ Փարսյանը։ Այդ հատվածին հարակից ճանապարհը, որը օգտագործվում էր մեր գյուղացիների կողմից, այդ ճանապարհի վրա ադրբեջանցիների կողմից արգելափակոց է տեղադրվել, նշել է Փարսյանը։ Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը Մոսկվայում կմասնակցի տարածաշրջանի կոմունիկացիաների ապահովշրջափակման հարցով երկկողմ աշխատանքային խմբի հերթական նիստին։ Մենք որոշակի պատկերացումներ և որոշակի պայմանավորվածություններ ունենք առայն, որ ապահովշրջափակման հետ կապված կարգավորումները իրականացվելու են ԱՊՀ երկրների իրավական բազայի կարգավորումների շրջանակներում, լրագրողների հետ զրույցում ասել է Գրիգորյանը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հոկտեմբերի 26-ին մեկօրյա այցով կմեկնի Ադրբեջան։ Այդ մասին հայտնել են Թուրքիայի նախագահի գրասենյակից։ Էրդողանի մամուլի ծառայությունից դեռևս չեն հստակեցրել այցի ծրագիրն ու նպատակը։ Առողջապահության նախարարությունը ավագ դպրոցների աշակերտ ների համար Տիկ Տոկի ձևաչափով մրցույթ է նախաձեռնել COVID-19-ին դեմ պատվաստվելու կարևորության թեմայով։ Արցախյան պատերազմում անմահացած Ալբերտ Հովանիսյանին այսօր հրետանավորի օրը շնորվել է Արցախի հերոսի կոչում։ Արմդելիեյեմի հետ զրույցում հրետանավորի հայրը Արտակ Հովանիսյանը նշեց, որ անկախ ամեն ինչից մարդ պետք է արժանի լինի կոչմանը։